Մաքրման ծառայությունը 8 գրասենյակ մաքրում է 100 000 դրամի դիմաց։ Որքան է 1 գրասենյակ մաքրելու գինը։ Նախ եկեք խնդիրը ներքևում համարոտագրենք, որպեսզի ավելի հեշտ լինի լուծելը։ 100 000 դրամի դիմաց ծառայությունը 8 գրասենյակ է մաքրում։ Հարյուր հազար և 8 թվերը կարող ենք կրճատել, 100 000-ը բաժանելով 8-ի։ Եկեք անկյունում սևագրենք։ 10-ը բաժանած 8-ի 1, 1 անգամ 8 8, 10-ից հանած 8 2, իջեցնենք 0-ն։ 20-ը բաժանած 8-ի 2, 2 անգամ 8 16, 20-ից հանած 16 4, իջեցնենք հաջորդը։ 40-ը բաժանած 8-ի 5, 5 անգամ 8, 40, 40-ից հանած 40, 0, 0 մնացորդ, մեզ մնաց 1, 2, եվս 2, 0, գրենք, 0, 0, ստացանք 12,500 թիվը, առանց մնացորդի, կրճատենք, 100 000-ը, 12,500, իսկ 8-ը 1, 100 000 8-րդի փոխարեն կարող ենք գրել 12,500 դրամ 1 գրասենյակի դիմաց։ Կամ այլ կերպ 12,500 դրամ կոտորակի գից, գրասենյակ, պատասխան 12,500։